Բարև ձեզ, Սարվա թեման է, իմ այսօրվա զրուցակիցը Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, վարչապետի թեկնածու Լևոն Շիրինյանն է, բարև ձեզ, պարոն Շիրինյան։ Պարոն Շիրինյան, ձեր կուսակցությունը նույնպես մասնակցում է քարոզարշավին, ոնց է ընթանում ձեզ, ձեր համար ինչ նորություններ եք բացել, ընդհանրապես ձեր համար ոնց է ընթանում քարոզարշավը։ Երևի հանրության որոշ մասի համար անսովոր քաղաքական establishment-ի համար ընդհանրապես անսովոր, բայց քաղաքագիտության նորարարության առումով շատ հետաքրքիր։ Ուրեմն սկսել ենք Մեղրի ագարակից եւ ես քայլել եմ իմ ընկերների հետ, ինչպես Ջոն Քենեդի ժամանակին բենջագական բաճկոն ուսին գցած փողկապով, ես առանց փողկապի ու քայլում եմ, ասում են Ամերիկա պիտի փոխվես, որտեղ Ամերիկան ճգնաժամ էր ապրում Այզենհաուերից հետո եւ Ամերիկան փոխվեց։ Կարողացավ ինքը այդ ամբողջ էներգետիկան, իր մտահղացումները Ամերիկային հաղորդել, դա շատ հետաքրքիր երևույթ է։ Ես էլ քանի որ գիտեք էլի, այն միջոցներ բաներ դե բան չեմ, ես Ռուսաստանից չեմ եկել։ Հետևաբար նյութական միջոցների բոլոր դեպքերում նախ պակաս կա, իշքան էլ լինի միշտ պակաս կա, երկրորդ էլ անիմաստ ծախսերի տեղ չկա, անիմաստ։ Երրորդն է կռապաշտության համար էլ տեղ չկա, որ պլակատները չարես, աղաչծաղ, ճիվաղների, Հիտլերի, բանի, Ստալինի, մենակ դրանց մեջ հաճելի մարդ Մուսոլինին է եղել, էլի, որ հետաքրքիր եղել, էլի։ Սրանք չկան, եւ մենք որոշեցինք այնօրեն օգտագործել ժամանակակից տեխնոլոգիաներ եւ նորարարություն անել նաեւ ինքներս բարդադիր չի չէ կամ Ռուսաստանից կամ Ֆրանսիայից կամ եւ ուրիշ տեղերից ապավինեցինք հեռախոսին, ինչպես ես կուսակցություն ժամանակին ստեղծեցի եւ ուրեմն YouTube-ի, Facebook եւ այլն։ Եվ այնտեղ ես ունեմ առավելություն ունեմ, որովհետեւ ասիկ հարցեր դրամար եմ ասում, առավելություն ունեմ, որովհետեւ 58,500 գրեթե ուրեմն հետևորդ ունեմ, 5,000-ը չաշված, որ լրացնում է եւ որորի ավելանում է, այս վերջերս 1000-ը մի քանի օրվա մեջ ավելացել է 57 կարգի էր։ Ուրեմն այս բոլորը համացանցով ակնթարթով տարածվում է, գիտեք էլի, եւ դրա տեխնոլոգիաները նկարել, ուրեմն դա տարածել անընդհատ եւ այսպես։ Եվ կարծում եմ, որ բավականին արդյունավետ է։ Իհարկե արդյունքը վերջում կերևա, ես այդ իմաստով չեմ ասում, նախ բայց շատ հետաքրքիր է, որտեղ ժողովուրդներն ինձ սովոր է հեռախոսով պարս իրենց մեջ քայլելու, իրենց հետ հարաբերվելու, պարծություններ չեն առաջացել, հիմա մնացած կտեսնենք։ Ու իհարկե նաև այն միջոցները, որ պետականորեն տրամադրվում է, այս բոլորը, բայց ոչ վճարային դեռս ոչինչ չեն կարել։ Հասկանալի։ Պարոն Շիրինյան, ընտրողները ձեզանից ինչ են ուզում, ինչ են ակնկալում։ Շատ տարօրինակ մի հարց ասացիք, երեք քանի որ Վանաձորում էին, ոչ մի բան չեն ասում։ Մի ակնկալում է, որ պետականության ղեկը տարբեր բառեր են ասում, չթողեք մեկ, եւ երկրորդը շատ մտահոգություն ունեն, ընդգծում են, որ վարչապետի հետ դեպաշտեք, որ այն դիրքորոշումը կուսակցության եղել է այլընտրանքային ընդդիմություն եւ իշխանության եղած ծանրագույն վիճակում իշխանության օժանդակել։ Այդ իմաստով այս պահանջ շատ կա, վարչապետին հանդարտ չթողեք մենակ, բայց վարչապետը մենակ չբնական է, բայց ինձ շատ է դա ասում, սովորել են 4 տարի առաջվա բաներին, այդ վտանգը կա, մնացածը ինչ ասեմ, անպայման ասում են խորհրդարան անցեք, դա ասում եմ քվեից կախված, այդ խորհրդարանի անցնելով չի, այս է եւ ուրեմն մնացածը գիտեք հարց ծրագիր 8 կետ, կարծեմ դուք ծանոթ եք 8 կետ եւ այլն որ ունենք, բուկլետները տալիս ենք, իմ աշխատանքներից մեկը կա, որը շատ լավ աշխատանք է, բազմաթիվ լեզուներով թարգմանվել է, ես դա հատուկ եմ արել,
Հանթինգտոնի հիպոթեզը եւ հայ քաղաքակրթական ինքնության հարցերն են, շատ բանով վերցնում են, բայց որ ասեմ, մի քրքրում են հարցերի մեջ, նույնիսկ եմ պատրաստվել էի, որ պատասխանեմ, հարցեր չեն տալիս այդպիսի։ Ես հետո հասկացա 3 վանացորում ակնհայտ որ քայլում են փողոցում իրենցով շրջապատված, հասկացա, որ դա 10 տարուց ավելի կա, որ շատերի հետ շփվում եմ, էլի 5 տարին կա ու կա, իմ տեսակետները շատ են ծանոթ եւ ասում եմ, ես հետ ենք, պետություն ենք ուզում, այսպես կարող բան չեմ անում, էլի, որտեղ ես ուզում եմ պատասխանել, բայց ուրիշ էքսեսներ չեն եղել, ընդհանրապես չեն եղել, կարող է լինել, ես այն մտքին չէ, որ չի կարող լինել, վիրավորական բան չի եղել, ես այսպես ասեմ, մանր-մունր 2 դեպք եղել, մեկը բառաչել է, անասունի մեկը, հերույց, չեմ էլ հասկացել ինչ ասել, ես հասկացա, ես գողերից, քծողներից էլ, հացը ես հասկացա, որ ես հացը ձրգված էլի գողանալու հնարավորություն, դες դեպք չի եղել։ Բանավան մեծ խմբով էլ չենք, շատով կարող ենք լինել, չենք կերատասել։ Ոնց կմեկնաբանեք մյուս դիմադիր ուժերի քարոզարշավը, նրանցից մեկը արդեն հայտարարում է կառավարության նիստեր է գումարում, հայտարարում է, որ արդեն վարչապետ է, ընդ որում այդ ուժը նաև աչքի ընկնում ընտրակաշառքներ բաժանելով եւ նաև աչքի ընկնում, այսպես ասենք, ռուսական կողմից ամենաբարձր մակարդակի աջակցությամբ։ Ուրեմն այսպես ասենք, հիմա արդեն դուք խորք եկաք, ես իմ աշխատանքի ոճն ասեցի, ավելացնեմ, այդքան որ շարունակեմ ասեմ, ուրեմն ես իմ ընկերներով քայլել եմ այդ իմաստով ագարակ, Մեղրի, Սյունիք, այն Ադրբեջանի հատվածը գյուղ առ գյուղ, քաղաք առ քաղաք, մարզկենտրոն, Գորիս, Սիսիան, հետո Էջմիածին, Արմավիր, Էջմիածնում աննախադեպ այդպիսի հանդիպումներ են եղել, ուրեմն այդ իմ բանով եւ մնացած էլի դեսպես եւ 3 կանգ առանք դուք զանգեցիք բանում ենք Աշոտսկու բանում Վանաձորում ենք հանդիպման թեժ բահեր դրա համար լավ չհասցրեց կերել բայց հիմա մնացածն ասեմ որ այստեղ արդեն ձեր հարցը շատ խորքն է գնում եւ ես դա բացատրում եմ արդեն ուզեր հարցնեն չհարցնեն եւ որ ասում եք ինչ հարց են տալիս իրենք եթե հարց չեն տալիս վստահություն են հայտնում ես իմ հայեցողությամբ ասում եմ եւ մեկ բացատրում եմ որ ժողովուրդ ջան մեր երկրի համար է կռիվը սա կռիվ է Հայաստանի Հանրապետության համար մեր ժողովրդի լինել չլինելու համար եւ այստեղ երկու հսկա ջամբարներ են իրար բախվել դա մեկը Հայաստանն է որ գալիս է Չարենցովը ասում է դեպի տարերի ու գնում է դեպի տարերը խորք եւ այլն այս Հայաստանն է որ տվյալ պարագայում հեղափոխության նրանց աջակից ուժեր նրանց պաշտպանած լրագրողներ, լրատվամիջոցներ, այս հատվածն է եւ դա մայր հայրենիքն է, Հայաստանն է, որպես պետություն եւ հայրենիք։ Այն մեզ կը ես ձեր մեղմ ձևակերպումը չեմ ընդունում, եթե թույլ տաք, դա ընդդիմություն չի, դա ընտրությունների մասնակցող ուժ չի, պարզապես Ռուսաստանը պայքարում է հայերի ձեռքով Հայաստանի պետության դեմ եւ օգտագործում է իր ղոլամներին, ստրուգներին, իսկապես այդպես ամեն ինչով։ Դրա համար այստեղ ըստեյության ինչ է, հիմա ասենք, չասենք, սովորաբար Ռուսաստանի կատաղի պայքարն է Հայաստանի դեմ, այս ձևով, որտեղ ռեսուրսը եւ իր հնարավորություններն այլ են, եւ այստեղ երկու ներդաշնակ ուժ են աշխատում, ոնց Կրեմլը իր եղած չեղածով, ռուս եւ հայ արմյաշկեք, այս մի ոճրային մասը, որոնց ղեկավարում է Կիրիենկոն, ինչպես ասում են, եւ այստեղ կարծում եմ դեսպանատունն է ղեկավարում սրանց Ռուսաստանի եւ սա այդ ռուսական պրոքսին է կամ սեգմենտը եւ այստեղ ակնհայտ գործողված է ռուս օլիգարխը եւ որ հայը ոչ ման չի նշանակում էլի մենք այդ սովոր ենք հայը բան է Ջանգիր աղան եզդի Սարդարաբադում կռվում էր
ուրեմն Հայաստանի համար գիտեք պատմությունները գայներ բանը չէ կամոներ մուրաբայր գողանում լեննի կնդա համար հետո լավտոյտար գծեցի սատկեցրին հայը եւ եզդին եւ այս մոդելը վերակրկնում է շատ կատաղի կռիվ է այս մարդը ես որ ասում եմ FSV-ն դա ինձ թվում է դա այնտեղ հաշճան ունի իհարկե Եֆրեյտորից ավելի չի լինի դա բացառված է որ զինվորական է դուք ընդունում եք որ ճիշտ է որ ինքը հատուկ ծառայության հետ համագործակցել է ուրեմն կարող է Պուտլերստանից գալ այստեղ ինչ-որ խաղեր տա հա եւ մեր իշխանությունը չձերբակալի հետո բանը Պուտլերստանի շեֆը չասեց թողեք մասնակցել եւ այլն այսինքն այստեղ սա առերևույթն է բայց երկրորդ մասը դա որ մենք գիտենք որ Ռուսաստանը քրեաօլիգարխիկ համաշխարհային կենտրոն է եւ Ռուսաստանում ոչ միայն դոլարով այլ նաեւ ռուբլյով չի կարող մեկը լինել միլիարդ հատեր որը ուրեմն ազատ ինք իրեն փող է աշխատել մի հոգի կար աշխատող դա Ռուբեն Հայրապետյանն է եղել Լևոն Հայրապետյանը որի պաշտպանության համար ես պատիվ եմ ունեցել պայքարելու, խաբար եք, չգիտեք, եւ Քոչարյան Ռոբերտը գիտի, չգիտի, Սերժը գիտի, չգիտի, իրենք էին փուրը տվել, եւ ես հիմա կարող եմ ստուգել առաջի հեռուստաընկերությունով 2 օր որոշակ մարդկանց հետ լավ չեմ հիշում հիմա ովքեր էին, կարծեմ Արկադի Կարապետյանն էր Արցախից եւ ուրիշներ, բայց ես 2 օր հեռուստատեսության ելույթ եմ ունեցել, երբ որ նրա վիճակը շատ ծանր էր եւ մահամերձ էր։ Ես Ղարաբաղյան պլանը կվստահեմ, որ նրան փուրներ տվել գործարքի մեջ էր բանի հետ, էլի այդ Կրեմլի հետ միանշանակ էս էր եւ նրան չհանդուրժեցին որ գումար ունենա հիմա այստեղ պարադոքսալ մի բան կա իհարկե սրանք թուրք չեն ադրբեջանցի չեն որ այդպես պլոջիկ ունենան իրենց պետության համար կանեն սրանք խամաճիկ արմյաշկեք են այդ որ նստում են բան այստեղ էսի չունեն հա թույլատրված գողություն է ինչպես սերի ժամանակ չէ Քոչարյանի ժամանակ հիշում եք թույլատրված սպանություններ կային խփում են հետո ոչ մի բան չէր բացահայտվում հիմա բախի չեն անում ինչ չեն անում որտեղ գիտե որ նստելու են եւ առաջի դեմքը բացառված է իրենց որը մեկին հովանավորի դրա համար չեն անում դերս կսողային եւ կսպանեն այսօրին հիմա դա գործողված է եւ մենք դա չէ որ պիտի բացահայտենք դա ես ինչպես որ երկրորդ տեխն է չէ օլիգարխիայից բանի ռուսական օլիգարխիայից դրանց ստրուգներից մեկը Ռուբեն Վարդանյանն էր որը Շուշ Ստեփանագերտ եկա որ ուրեմն Երևան դար եւ հեղաշրջում աներ չկարողացավ ռուսները հանձնեցին թուրքերին պատժեցին ուրիշ բան կա նաև փողը ծերից վերջեցին այսինքն սա օլիգարխաթափ էր փող էլ չունի չնայած Սամվել Կարապետյանը նույնն է լինելու ասեմ ինչու Աստված չի կարող այսօր վիճակ փոխել եւ դա ոչ թե համագրում եմ թե չէ համագրում եմ կամ չեմ համագրում դա հարց չի Աստված էլ իջնի բայց Աստված ճիշտ է այդ գործի համար Նիկոլի վարչապետության տեխնազությունը չի կարող խանել շրջանառությունից։ Ինքը դրված ժողովրդի գիտակցության մեջ արդեն վարչապետ է։ Ոչ թե տեխնազու է եկել է խոսում էլի։ Դա բացառված է, նույնիսկ այն ճիվաղներ երկու, ինչպես Սալավյովն են, Մանասուն մի հատ Բաղդասարով կա, անասուն է, հայ է, բայց անասուն է։ Դեմքը կորցրած, ուրեմն չէ ռուսականացած, հայությունը իրեն վրա թքած։ Ես արմյաշկեն այդ տեսակն է, իրեն ռուս որպես չեն ընդունում, հայությունն էլ վրան թքել է, սրանք այդ մարգինալ զոնայում լողում են, էլի։ Եվ սրանց կատաղի ելույթները վարչապետի դեմ, անձի դեմ եւ այլն, այս Սալավյանը նույնիսկ ասում է, որ ճիշտ է, որ սխալ սուտ ենք անում, բայց անելու ենք, վարկաբեկելու ենք, բաց նայած կլնենք։ Ուրեմն ուզում եմ ասել, որ այս հարցը լուծված է եւ չեն կարող, դա բացառված է, որ
վարչապետ առաջինը չլինի, հիմա ընդրվել չընդրվելու հարցը դրենք, սրանք ով են, մարգինալներ են, օրինակ եթե տղամարդուն ունենակ Սամվել Կարապետյան կոչվածը Կալուգայի Սամոն, բայց թե քրեա օլիգարխիան չի կարող տղամարդուն ունենալ, սպանել կարող է, փող կարող աշխատել, գործ կարող է տալ, պետություն, հիմա իրենք գործ են տալիս սրանք, հո թուրք չեն, կամ ադրբեջանցի օլիգարխ չեն, որ պաշտպանեն իրենց ժողովրդին եւ իրենց պետություն, սովորները այս գործ տալ են նշանակում Պուտինին Հայաստանի, բայց ինձ համար ակնհայտ է, որ սրանց ուղարկել են, որովհետեւ սրանք փողը ձեռներից վերցնեն, չկա էլ գոլոշացավ, փող չկա, բացառված է, փուրն էլ կտա, հո նրանք այսպեսի մի բան գա, ասել են կգնեմ, ես հայերը գիտեն, ռուսները հայ ընդհանրապես չեն սիրում, լավին չեն սիրում, պատին չեն սիրում, Այվազովսկուն հանդուրժում են, բայց մեռնում են ասեն հայ է, դրա համար են հանդուրժում, եթե ասեն հայ է, կասեն ես մարինիշ չի, ինչ-որ բան կասեն, էլի, հիմա սրանց համար ինչու է, ուղարկել են փողը ձեռներից են վերցնում, վաղը նա ոնց է, Հայաստանը մնալու է, վստահաբար, վարչապետը Նիկոլն է դառնալու, ասեմ մի հատ էլ վստահ, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը 4%-ի շեմը հաղթահարելու է, նպաստելու է անպայման պետության կայացմանը եւ ռսաստրուգների ոչնչացմանը, որպես քաղաքական երևույթ, այդ դեպքում ինչ է լինելու, բայց Սամվել Խայտարակեղած, ինչպես որ են Գալստանյան, Աջափ Սանդալյանը, որ են կարող եք ասել, որ են ինչ են ան, գոլոշացան, չէ, իրենք շնչում են, բայց գոյություն չունեն, այդպես արտահայտություն կա։ Հիմա սրանք Հայաստանը մնալու է եւ Ռուսաստանը ուզի որոշակի հարաբերություններ պիտի պահպանի արևմուտքի հետ ամերիկյան հովանավորություն ստացող Հայաստանի հետ վարիանտ չունեն, ինչպես նաեւ իրանական բարյացակամություն ստացող իրենց մեռած վիճակում Հայաստան առավել քան իրենց պետք է։ Այդ դեպքում ինչ է լինելու փուրն են դալու էլ հերթականներին քոչեն են ոչերան։ Այ եթե այս մի բլոգն է 100% է, եթե ասենք Սամվելը ունենա քաջություն, ռիսկ, ասի որ ես եկել եմ Քոչարյանին դարձնեմ վարչապետ, չոս կտարնա, դուք պատկերացնում եք երկրում ինչ կլինի, բայց ինքը եկել է Քոչարյանին վարչապետ դարձնելու, քանի որ երկուսին էլ չեն կարող Պուտինը երկուսի արցնել լուծելու, իհարկե եթե հեղափոխություն իրեն չտանը, գիտեք, Ռուսաստանում ինչ այլանդակ վիճակ, ես ծև է։ Պարոն Շինյան, այսօր հայտնի դարձավ, որ 26-ին վաղը, եթե չեմ սխալվում, Միացյալ Նահանգների պետքարտուղարն է գալիս Հայաստան, նախ այցը մի կողմից խորհրդանշական այց է, թեժ նախընտրական փուլում նրա այցը։ Այո, օժանդակություն։ Հայաստան եւ ինչ է նշանակում։ Ես դիվանագիտորեն Չնայած նշեցի, որ փաստաթղթերել են ստորագրվել։ Ես հիմա դիվանագիտորեն ասեմ, հա, որ դա ոչ մի կապ չունի ընտրությունների հետ, ռուսների վայրահաճության եւ արմաշկեկի պետական դավաճանության հետ կապ չունի, չէ՞։ Բայց վստահաբար ունի։ Ուրեմն ինչքան ենք հասել մենք միասին համագործակ ենք եղել թրիփի նախագիծը լինելու է, միջազգային լինելու է Հայաստանի վերահսկողության տակ, այնպես ինչպես իրականություն կա, եւ Մայք Ռուբիոն եկել է, գալիս է։ Ես ոչ մի կասկած չունեմ, որ բազմաթիվ այդ նախագծերի համար է, երկրորդը նաեւ այն ասել լսեք հերիք է։ Իմիշալոց առաջի հանրապետության շրջանում էր հայերին, հաջորդին ես իմա որ չես մանավանդ գյումրեցիների մի մաս կա, գումարը, չէ, լեննագանցիների մի հատված կա, որ կատաղի կռիվ է տալիս ռուսների համար Հայաստանի պետության, բայց դրանց մի զգալի մաս ամերիկյան որբանեսներով փրկված երեխաներ են։ Եվ ամերիկացիք են փրկել, բառացիորեն սննդով ակուստորը։ Հիմա Մայք Ռուբիոն գալիս է եւ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը բարձր որ միանշանակը ողջունում է, երկու հանգամանք ունեմ ասելու, ինչու։ Առաջինը, որ հանրապետական կուսակցություն ունի քրիստոնեական մեծ հատված, հիշում եք, ես շատ եմ ասել, ենթադրում եմ հիշում եք, որ մենք պետք է հանրապետականի հետ քրիստոնեական հետ կոնտակտ առաջացնենք հանուն Հայաստանի Հանրապետության, ես մեկ։ Դրա համար 23 թվականի ապրիլի 25-ին ես եղա Վաշինգտոնում, հենց հանրապետական կուսակցության այո, հրավեր չէր, ուղղակի սենատորի տուն, անձնական էր։
հենց հանրապետական այդ նախկին սենատորներ, բայց քրիստոնյաների պաշտպանության բան հենց եղել են եւ նույնիսկ երկուսը բան։ Հիմա երկրորդ մասն են դե քրիստոնյաների պաշտպանության բան ունեն։ Մայք Ռուբիոն, եթե մեր ժողովրդին ասել, որ ինքը լատին կուբայական ծագում ունի, կուբայական է ծագում, էմիգրանտի տղա, այսին կախտականի հալ լավ է հասկանում, հաստատ է, եւ հայկական հարցի լավագույն գիտակ է իսկական, եւ լոբիստական աշխատանք է արել հայերի հայկական Վաշինգտոնում, երբ որ սենատոր էր, թե կոնգրեսմեն եղավ, այսինքն ողջունում ենք։ Մենք որ ասում էի Ռուսաստանը Գոլոշյանն է, սապուշները լավ կլինի սրանց հիմա, որ ասում էի հա հետո չես գողապետության պարագլուխներին ու մի օր ամերիկացի կվերցնեն կտանեն Գուանտանամո, դա Կուբայում գտնվող են դաժան բանն է, որտեղ կոռուպցիոներ քծող երեխա մանկապիրց բոլորին հավաքում տանում են աշխարհից։ Հիմա Մայք Ռուբիոն ես խնդրում եմ սրանց հավաքետներ տանել այս ժողովրդ ազատագրվի սրանցից ռուսական պրոքսիներին։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Սարվա թեման է իմ զրուցակիցը քրիստոնեաժողովրդավարական կուսակցության նախագահ վարչապետի տեխնացու Լևոն Շիրինյանն էր, կհանդիպենք առայժմ։